Հետևիրս լակներին և շահիր 4 բոլորովին նոր Porsche ավտոմեքենա, 300 iPhone և անսահմանապակ ֆրիսպիններ։ Օրական 1 անգամ պատիրանիվ նանվճար։ Աջարաբեդ.am միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, մենք աշխատում ենք 24-ի եթերում, շարունակում ենք հետևել սահմանային իրավիճակում, նշեմ, որ տեղեկություն կա հակառակորդը հարվածային անօթաչու թռչող սարքով տիրախավորել է Բերդի քաղաքացիական ենթակառուցվածքներ, այս պահին տուժածներ չկան, այս մասին տեղեկացրել է Facebook-յան իր էջում պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Մենք այս պահին ուղիղ տեսակապ ենք հաստատել մեր գործընկերների հետ, նրանք աշխատում են Տավուշի սահմանամերձ գյուղում, այս պահին զրուցակիցս Սոնա Գրիգորյան Աննա Բարևսոնա։ Ո՞րն Աննա։ Այս պահին դուք որտեղ եք գտնվում, ինչ իրավիճակ է այդտեղ, ինչ է կատարվում սահմանում։ Աննա, նշեմ, որ այս պահին մենք դեպի Բերդ համայնք տանող Վազաշեն գյուղում ենք, որը հենց Կից գյուղերից է Բերդի։ Նշեմ, որ սա ևս սահմանամերձ գյուղերից մեկն է։ Տեղեկացնեմ, որ այս պահին մենք մեր նկարահանող խմբի հետ միասին փորձեցինք մուտք գործել դեպի Բերդ համայնք, սակայն այնտեղ ոստիկանական պահակակետ է աշխատում, ոստիկանները իրենց աշխատանքն են իրականացնում, ապահովելով բնակիչների անվտանգությունը, ինչպես նաև նրանք արգելում են տարբեր մեքենաների և ընդհանուր առմամբ բոլոր քաղաքացիների մուտքը դեպի Բերդ համայնք, քանի որ ինչպես տեղեկացել ենք առավոտյան Բերդում առավոտից հակառակորդը կրակոցներ է սկսել արձակել։ Նշեմ, որ զրուցել ենք Վազաշեն գյուղի բնակիչների հետ, այս պահին այս գյուղում բնակիչների խոսքով այսօրերին որևէ կրակոցներ չեն հնչել և համեմատաբար մյուս սահմանամերձ գյուղերի ներկայումս Վազաշենում խաղաղ իրավիճակ է։ Ոստիկանական պահակակետը, որը որ տեղադրված էր Բերդում, ինչ բացատրությամբ նրանք չէին թողում, առհասարակ մուտքն է արգելված, թե լրատվամիջոցների մասին է միայն խոսքը։ Ոստիկանները և լրատվամիջոցների և քաղաքացիների մուտքն են արգելում դեպի Բերդ համայնք, նշելով, որ ադրբեջանական սահմանը և այդ սահմանից ամեն պահի հնարավոր է կրակոցներ հնչեն ճանապարհային, դեպի ճանապարհային հատված, սակայն մենք միևնույն ժամանակ նկատեցինք, որ տարբեր ռազմակառույց դեպի Բերդ համայնք, ինչպես նաև շտապօգնության մեքենա ենք նկատել, սակայն դրա վերաբերյալ որևէ տեղեկություններ չունենք, թե արդյոք վիրավորներ կան Բերդում, թե ոչ։ Այս պահին այսքան Աննա։ Իսկ տեղեկություններ կան Բերդում, երբվանից են սկսվել կրակոցներ, այսինքն այսօր է դա տեղի ունեցել, թե նախորդից արդեն իսկ նաև այստեղ կրակոցներ են հնչել Փշտամու կողմից։ Աննա, նշեմ, որ նախնական տեղեկություններով այսօր առավոտից է հենց Բերդում այսպես ակտիվ ռազմական գործողություններ սկսվել, կրակոցներ սկսվել հակառակորդի կողմից, այն ինֆորմացիա այս պահին դեռևս չունենք։ Այս պահին Սոնա նշեցիք, որ գտնվում եք Վազաշենում, այդտեղ բնակիչների տրամադրությունն ինչպիսինն է, ինչ են պատմում նրան, եթե իհարկե հասցրել եք խոսել նրանց հետ, շփվել նրանց հետ։ Իհարկե հասցրել ենք, հենց ոստիկանական պահակակետի մոտ գտնվող տարբեր բնակիչների հետ ենք հասցրել զրուցել։ Նշեմ, որ նրանք նշել են, որ որևէ վախեր չունեն հակառակորդի կրակոցներից, սակայն միևնույն ժամանակ նշում են, որ մտահոգված են սահմանային իրավիճակի հետ կապված և հակառակորդի գործողությունների վերաբերյալ։ Այստեղ նաև զրուցել ենք տասնյակ տարիներ և ավելի ապրող բնակիչների հետ, որոնք գյուղը լքելու որևէ մտադրություններ չունեն և պատրաստ են նույնիսկ իրենքից զենք վերցնել և կրվել հակառակորդի հետ։ Թշնամին առայժմ որևէ կերպ Վազաշենում որևէ կրակոց, որևէ բան չի արձակել, ես ճիշտ եմ հասկացել Սոնա։ Ոչ, Աննա, ինչպես բնակիչներն են նշել, դեպի Վազաշեն ուղղությամբ հակառակորդը դեռևս որևէ կրակոց չի արձակել և այս պահին էլ դեռևս գյուղում շարունակվում է խաղաղ իրավիճակ տիրել։ Շնորհակալություն։ Մեզ հետ ուղիղ կապով միացել էր մեր գործընկերը Սոնա Գրիգորյանը, մենք շարունակում ենք հետևել սահմանային իրավիճակին, հավելյալ տեղեկություններով կմիանանք։